Թող մի երկիր ցույց տան, որ այսքան կամավորներ կարող են հավաքվել զինկոմիսարիատների դռան դիմաց, Ռուսաստաններից ու Սփյուռքից գան, ասեն մենք ուզում ենք գնանք մեր հայրենիքը պաշտպանելու։ Եւ չուղղորդել այս մարդկանց, չառաջնորդել, չկազմակերպել, հետո չարժևորել այդ մարդկանց։ Սա ոչ միայն ունակությունների պակասից է գալիս կամ մտավոր կարողությունների, խորապես համոզված եմ, որ մտածված էլ է դա արվում։ Այսինքն մենք լավ ժողովուրդ ենք, բայց ամեն ինչ թվերի տեսքով երբ որ ասում ես, դա մեր 5000 զոհերից 822-ը 44 օրյա պատերազմի ընթացքում եղել են արցախցիներ։ Տեսեք, 5000 Արցախի բնակչության համամասնությամբ տոկոսային հարաբերությամբ եթե վերցնենք, 822 չէ, ներողություն, 862։ Դրան եթե գումարենք 23 թվականի այն հերոս քաջերը, ովքեր որ անհույս, բայց մարտնչեցին, 224 զոհ այդ ժամանակ ենք ունեցել։ Այդ խեղճերի մասին, ինչու եմ ասում խեղճ, որովհետև լրիվ անհիշատակ մնացին։ Իրենց շիրիմները մնացին այնտեղ առանց հուշատախտակի գոնե, չէր հասցրեցին էդ էլ անեին։ Եվ այդ մասին որևէ մեկը չի խոսում։ Եվ Հայաստանի ժողովուրդը այս համամասնության մասին չգիտի, եւ դեռ որոշները համարձակվում են ասեն չկռվեցին, եկան։ 9 ամիս սովից հետո պահանջես, որ կռվեն, էլ կռվելը ոնց է լինում։ Այդքան զոհ որտեղից են տվել։ Դիրքերում են դրանք եղել, թիկունքում չեն զոհվել։ Եվ այս ամեն ինչի մասին չխոսել, սա ուղղակի դավաճանություն է, չհիշատակել այդ մարդկանց։